Իդեպ տևական ժամանակ է կառավարությունը ԱԺ քննարկման թեման պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու նախագիծն է, որով առաջարկվում է որոշակի գումարներ վճարել եւ ծառայել 1 կամ 4 ամիս ժամկետով, նայած թե որն է ձեզ ավելի հարմար։ Վերոնշյալ նախագծով առաջարկվում է նաեւ մինչեւ 16 տարեկան ՀՀ քաղաքացիությունից հրաժարվելու համար Արաքած սեռի ներկայացուցիչների տուրքի գումարը սահմանել 15 միլիոն դրամ։ Նշենք, որ ՀՀ քաղաքացիությունից հրաժարվելու պետական տուրքը 25,000 դրամ էր։ Զարմանալի է իհարկե, բայց գումարի դիմաց բանակից ազատվելու նախագծի շրջանակներում առաջարկվում է ավելացնել վարժական հավաքներից խուսափելու տույժերը։ Տպավորություն է, որ Հայաստանի այսօրվա կառավարությունը իր գլխավոր անելիքն է համարում քաղաքացիների հաշվին գումար աշխատելը, անգամ եթե դա վերաբերում է ռազմավարական եւ անվտանգային հարցերին։ Հորինվում են առիթներ քաղաքացու հաշվին բյուջե լցնելու համար։ Օրերս էլ ընդունվեց նախագիծ, որով կառավարությունն առաջարկում է հերթ առաջ գցել գումարի դիմաց։ Իշխանություններն օրինականացնում են այն ամենը, ինչը նախկինում անվանում էին կոռուպցիա, եւ գումար են աշխատում մտնելով ուղիղ քաղաքացու գրպանը։ Էլի փոխտու, էլի խախտի, էլի փոխտու, էլի խախտի, էլի փոխտու, էլի խախտի, խախտի փոխտու, փոխտու խախտի, խախտի փոխտու, փոխտու խախտի